մեկը վիրահատել է ստամոքսը, շատ նիհարել է ու ինձ գրում է. «Կարող ես իմ до и после-ն օգտագործես, ցույց տաս, ոնց որ դա Herbalife-ի արդյունքն է»։ Ես ասացի, ես դրա կարիքը չունեմ։ Ուղղակի ուզում էր, որ իր արդյունքի մասին շատերը իմանան, տեսնեն ու իր համար մեկ էր, թե ինչ կմտածեն մարդիկ, ոնց է ինքը նիհարել։ Ասեմ, իմիջիայլոց, մինչև վիրահատությունը նա եկել էր իմ մոտ, պատվեր է արել, մթերքները վերցրել է ու չի նիհարել։ Գուշակեք ինչու։ Ասում էր, կոկտեյլը համով չի, ես չեմ կարող սնվել առողջ, ես ժամանակ չունեմ պատրաստել սնունդ։ Նույնիսկ գրեչկա եփելը իր համար մեծ խնդիր էր։ Ինքը դարձնում էր այդ խնդիրը, էլի, իրականում խնդիր չէ։ Մի խոսքով, ինչ ասում էի, հակառակվում էր ու չէր ենթարկվում, չէր անում ոչ մի բան։ Ասում եմ, ալո, էսքան կխմես, չգիտեմ ոնց էր խմում, թեյ է, ոչ մի բան ճիշտ չէր անում, կոկտեյլն էլ էր համով չէր, իմիջիայլոց կոկտեյլների 3 թե 4 համեր է փորձել է, ոչ մեկը դուրը չի եկել։ Այդ ոնց կարա տենց լինի։ Ուրեմն մարդ, ուղղակի մարդը չէր ուզեցել իր վրա աշխատել, որոշել է շուտվանից, որ ինքը պիտի վիրահատի, դրա համար այս ճանապարհը իր համար չափից շատ երկար ու բարդ էր թվում և ինչ արել։ Հետո տենց պատվերներ չէր անում, կապի մեջ չէինք որոշ ժամանակ, երևի մի ամիս, հետո գցեց նկարը, որ տեսեք, ես նիհարել եմ այսքան, այսքան, չէ, ցույց տվեց, որ իրա до и после, ասում եմ, էս ինչ ես արել, որովհետև ես գիտեմ ինքը սննդակարգ պահող չէր, էլի, ուղղակի ինքը չէր կարողանում իրան տրամադրել, որ ինքը իրան հետևի։ Բա ես ստամոքսը վիրահատել եմ, շատ լավ նիհարում եմ, ինձ պետք չի ոչ մի բան, դա, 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 в общем, էս էլ ու անցել է ևս 2 ամիս, կարաս իմ նկարը, ասում է, գցես, կարաս ցույց տաս, յանի եթե Herbalife-ով ես ինձ նիհարացրել։ Մի քիչ այդ պահը, դե մենք ընկերական ենք շատ, ես դրանց չեմ, պարզը չեմ նեղվում, բայց ինքը լուրջ ուզում էր, որ ես տենց անեի, ասացի, ես հաճախորդների ու արդյունքների պակաս չունեմ ու ես երբեք տենց բաներ չեմ անելու, նիհարել ես քո ուզած ձևով, լավ ես արել, բայց ես չեմ գցելու քո արդյունք։ Անցել է ևս 3-4 ամիս ու ինքը ինձ գրեց, ասեց, ես ուզում եմ մթերքից օգտվեմ, որովհետև մաշկս թուլացել է, մազերս թափվում է, ինձ լավ չեմ զգում, ուզում եմ օգտվեմ Herbalife-ից։ Նույնիսկ եթե դուք վիրահատել եք, դա չի նշանակում, որ դուք առողջ եք սնվում։